Հին Հայքում մի գեղեցիկ սովորություն է եղել, որը հատկապես տարածված էր թագավոր թագուհիների, իշխանների, բարձրաստիճան պաշտոնյաների շրջանում։ Երբ ամուսիններից որևէ մեկը ժամանակից շուտ մահանում էր, նրա հիշատակին կառուցվում էին դպրոցներ, եկեղեցիներ եւ այլ շինություններ, որոնք ծառայելու էին ժողովրդին։ Այդպիսի մի օրինակ ունենք, որը հիշատակության է արժանի։ Խոսքը Վանենի թագուհու մասին է, նույն ինքը Նանայի, ով հանդիսանում էր Զաքարե եւ Իվանե Զաքարյանների հարազատ քույրը։ Վանենի ամուսինը Կյուրիկյան Աբաս Բ արքան էր, որը ժամանակից շուտ մահացավ։ Երիտասարդ վաղամեռիկ ամուսնու հիշատակին նա 1195 թվականին կառուցեց Սանահինի հայտնի կամուրջը։ Ավելի ուշ կառուցել է Հովհաննավանքի պարիսպը եւ պատվիրել է պատկերազարդ ձեռագիր ավետարան։ Եթե գիտեք այլ շինություններ, որոնք թագուհիների կամ իշխանների բարձրաստիճան պաշտոնյաների պատվերով կառուցվել է, որը առ այսօր ծառայում է ժողովրդին, խնդրում եմ մեկնաբանությունների հատվածում գրել։ Իսկ սա Անիաս էջն է, ես Անին եմ եւ պատմում եմ ամեն բան հայերի ու հայկականի մասին։ Միացիր։